կրթության մեջ, հատկապես բարձրագույն, դուք կտեսնեք, որ դուք ահռելի տոկոսային առավելություն եք ունեցել։ Մի ժամանակ դուք կռիվ եք տալիս Հայաստանի Հանրապետության դեմ Ռուսաստանի համար։ Մի թշնամացեք ձեր միջավայրի հետ։ Այստեղ ձեր նման հայեր են ապրում, որոնք ձեր բեռը ձեզնից շատ են տարել։ Ասեմ ինչու։ Բարի երեկո ձեզ, հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում, թե Հանրապետությունից դուրս, տվյալ պարագայում մասնավորապես Ավստրալիա հայությանը, Սիդնեյ եւ Մելբուրնի։ Պարզվեց, որ ուրեմն մեր հայացք Երևանից հաղորդաշարը, ինչպես նաև իմ բազմաթիվ այլ հաղորդումներ, կարող եմ ասել, տասնյակ տարիներ արդեն մեր Սփյուռքում եւս դիտվում է։ Դա գիտեք ինչի համար եմ ասում, նախ լավ է, որ ընդգրկման ծավալը մեծանում է, բայց ասեմ ձեզ, նաև պատասխանատվությունն է մեծանում։ Ես տվյալ պարագայում կփորձեմ պատասխանատվության մասը ավելին անեմ, քան մնացածը, քան որտեղ նա քանակական գործ է։ Եվ երկրորդը, ուրեմն ես հետո որոշ եզրակացություններ կասեմ, ինչ որ ես տեսա այս երկու շաբաթվա ընթացքում Ավստրալիայում հանդիպեցինք, խոսեցինք, պարզվեց, որ մեր ժողովրդի հսկայական զանգվածը, իմ գնահատականով, այսպես ասեմ, մի պայմանական թիվ, 80-90% իրականում քրիստոնյա արժեքներ դավանող է, ինչը հակառակ է Հայաստանի Հանրապետությունում եղած տոկոսին, այստեղ չեկիստներ, ռուսագործեր, գողականներ, դժբախտաբար, եւ Ղարաբաղյան կլան, դրա հետ փոխկապակցված աթեիստներ, անհավատներ եւ օտարահպատակ դատողության մարդիկ քանակը շատ է, բայց բոլոր դեպքերում միջուկը կա, միջուկը մնացել է եւ այդ ինձ ուրախացնում է, նաեւ կրկնեմ պատասխանատվությունն է բարձրացնում, փաստորեն ըստ էության կամ հայացք Երևանից հաղորդաշարը Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահի էջն է կամ հաղորդաշարն է եւ այս կուսակցության տեսակետի փոխանցումը չափազանց կարեւոր է։ Մի կուսակցություն, որը ծնվել է հեղափոխությունից հետո, հեղափոխության ալիքի վրա եւ հեղափոխության պահանջով, բայց որը դասական իմաստով այնքան էլ կուսակցություն չէ, իր գաղափարական քաղաքական դրվածքը, որտեղ դա հենվում է առաջին հերթին հայ ժողովրդի հազարամյակների մշակութային առանցքի կամ բնի վրա, ծառի բնի նման, էլի։ Ուզում եմ ասել, որ սա իր սպეციფიკան է եւ փորձեմ ես ավելին ասեմ, քան իմ հնարավորություններն են։ Ինչպես ասում են, կաշվից դուրս գալով։ Հիմա հիշեցնեմ մենակ, որ այս հաղորդաշարը հայացք Երևանից հաղորդաշարն է, եւ դա բացառապես դրա կարիք իմ ավելին եմ զգում ես եւ հանրությունն ավելին է զգում, որտեղ մեր ժողովրդի մեջ, կրկնեմ, Հայաստանում, Հանրապետությունում, Ջավախքում, թե այլուր, աշխարհի տարբեր գաղթօջախներում կամ համայնքներում, ըստ էության պատմության վերարժևորում է տեղի ունենում, մշակութային արժեքների վերագնահատում է տեղի ունենում, եւ կեղծիքը, բոլշևիկյան ռուսական աղճատվածությունը, թուրքական ազդեցությունը, դա էլ է եղել մեր քաղաքական կյանքի վրա եւ գաղափարական դրա մոտիվացիաները փոխվում են, մենք վերադառնում ենք մեր բուն պատմությանը, այն բնի ծառի, այն կաղնու առանցքին, որից բազմաթիվ ճյուղավորումներ են եղել դարերի ընթացքում եւ առաջացել են տարբեր քաղաքական կազմակերպություններ, բայց ինչ էլ լինի չլինի, կաղնու բունը մնում է ուրեմն քրիստոնեական ժողովրդավարությունը, որովհետեւ դա հազարամյակների պատմություն ունի, որպես գաղափարախոսություն, որպես արժեհամակարգ եւ այլն։ Իմիջիայլոց ասեմ, որ այս մասին կարող եք կարդալ շատ հետաքրքիր փոքրիկ հոդված ունի Աստվածաշունչը եւ Հայաստանը կոչվող ուրեմն հաղորդումն է, դա Նիկողայոս Ադոնցը, իմ գնահատականով Նիկողայոս Ադոնցը 20-21-րդ դարի մասին արդեն ավելորդ է խոսել, իր հավասարը ոչ ունեցել է, ոչ էլ կունենա։ Եվրոպական կրթությունով խստապահանջ հայկական իր Հայաստանի պատմության, Հայաստանի պատմության ռեալ իմացության կորիֆեյ, որը զուգորդված էր նաև ուրեմն եվրոպական իր կրթությունով, Բրյուսել, Փարիզ եւ այլն։ Կրկնեմ, Նիկողայոս Ադոնց, այ մենք պետք է փորձենք իրենց, ասենք, Հակոբ Մանանդյան, իրենց մակարդակին մոտենալ կամ փորձել հասկանալ իրենց ընկալածի գոնե մի տոկոսով, եթե մի տոկոսով յուրաքանչյուրս ընկալենք, կարող ենք ասել, մենք խիստ խելացի մարդ ենք ինքնագովությամբ զբաղվենք, որտեղ դրանք հանճարներ են։ Իսկ հանճարների հետ մրցելը բավականին դժվար բան է, եթե իհարկե մրցելու կարիք կա կամ իմաստ կա։ Հիմա ավելի կոնկրետանամ։ Հայացք Երևանից ասել եմ ձեզ, հաղորդաշարը մեկնաբանում է հայաստանյան միջազգային իրադարձությունները, բացառապես Հայաստանի ազգային պետական շահերի տեսանկյունից։ Եւ ես մի բան զգուշացնեմ, այն որ տարածված է, թե իմ համար կարեւորը հայ լինելն է, իմ համար դա չի կարեւորը, կարեւորը Հայաստանն է։ Մենք Հայաստանի չափորոշիչով կարող ենք որոշել տվյալ անձը հայ է, թե չէ, դե տականքն է, ազգի տականքը։ Դուք հիշեցնեմ հետեւյալը, ինձ թվում է կարդացել եք ժամանակին, ուրեմն Պրոշյանի հացի խնդիրը, ինչքան տականք ասես կա այնտեղ, աչքի, ինչպես ասում էր Աբովյանը, սուրմա թռցնող, ուրիշի գրբանը դատարկող, քյոխվեք եւ այլն եւ այլն։ Դե հացի խնդիրը կարդացեք, կտեսնեք մի այլանդակ երևույթների, ինչ որ այսօր մենք տեսնում ենք փողոցներում Երևանի։ Կերած խմած, գանձագողեր, ավազակներ, բայց կուսության մասին KGB-ից թուղթ ունեն այն գլխից, որտեղ իրենք կույս են, որտեղ չեն գողացել, բայց հարստացել են։ Հասկանում եք ոնց է։ Իհարկե մենք հարստության դեմ չենք, հանկարծ որևէ մեկը չհասկանա։ Մենք ինչպես կարող ենք դեմ լինել Գյուլբենկյանի հարստությանը։ Ինչպես կարող ենք չհպարտանալ, ասենք, Քերք Քրքորյանի ունեցվածքով, Էրնեկյանի նույնն է, որ ես չեմ էլ ճանաչում, իհարկե հպարտանում ենք։ Լևոն Հայրապետյանի, որը օրինակ ինձ համար եղել է, մնում է Արցախահայի տիպար, Արցախ բառն էլ հանենք, Լևոն Հայրապետյան, հայի տիպար։ Սրանցով մենք կարող ենք չափել եւ ոչ այն տականքով, որ այսօր փրփուրը բերանին, ուրեմն հետևից էլ Պուտինի համապատասխան գործիքը մեջը կռիվ են տալիս Հայաստանի պետության եւ հայ ժողովրդի գոյության դեմ։ Սրանք տարբեր բաներ են, երկուսն էլ հայ են։ Ուրեմն մեկ արմյաշքեն է, այլասերված, այլանդակ, ռուսականացած, գուցե եւ չռուսականացած, բայց հայկականությունից վաղուց հեռացած, հայերեն խոսող, իհարկե ռաբիզը, մտածողությամբ, խոսքով, կենցաղով եւ այլն։ Ուրեմն սա ասում եմ, որտեղ մենք հասկանանք, թե ինչ է կատարվում, թե չանընդհատ ասել Գյումրիում ինչ կատարվեց, ոչ մի չի կատարել։ Գողական բարքերով ապրող հասարակությունում Գյումրիում հաղթեց գողականը։ Ինչ զարմանալու բան կա, ինչ եք զարմանում, վես ինչ կատարվեց։ Բախի չգիտեի, ով չգիտեր, որ գյուղը, այսինքն չիմացողներ կային, չգիտեիք, որ այդ հայրաքաղաքում այնուամենայնիվ հայրական գործեր չեն լինում։ Ես ձեզ առաջարկում եմ հենց մտնել հրապարակ, մի քիչ այդ գեղատեսիլ եւ չքնաղ ճարտարապետության միջավայր տեսեք, եւ դուք 5 րոպեում, եթե նորմալ հայ մարդ եք, կզզվեք ռուսերեն այն երգերից, բարդերից, որ ցնցոտի ավոր ինչ-որ մարդիկ, ուրեմն այդտեղ երգում են եւ այլն եւ այլն, եւ այլասերում են ամեն ինչ։ Իհարկե լավ կլիներ գոնե ֆրանսերեն երգեին, ֆրանսերեն լսես, բայց այդպես է, այստեղ չեն մոռացել ուրեմն Պերմյակովին եւ երևի Պերմյակովին իհարկե խնկարկողներ կան, նկատի ունեցեք, այլապես հնարավոր չի ռուսականությունը սիրել, հարգել եւ այլն։ Հիմա, բայց այսօրվա խոսքը դրա մասին չի, այլ ես դա ուզեցի ասել, որ մենք քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն որպես դավանում պաշտպանում ենք Հայաստանի ազգային պետական շահերը, առաջին հերթին Հայաստանի նոր հայ ժողովրդի, ինչպես կուզեք։ Հիմա գիտեմ, որ ընկնավորներ կան, լափառոշներ կան, կներեք, այդ ասելու եմ, KGB-ի ռսածին թրքաշեներ կան, լիքը, եւ հազար մի բաներ կարող են գրել, բայց դուք թքես գրածվել են, աչքերը կուրանա, բաներն էլ դուրս գա, հոգիներն էլ դուրս գա, սրանք էսպես է, ասեմ ձեզ, հայ ռսակոց, ուրեմն թրքաշունը, թուրքի շունը, դա ռուսից բանա, մերժված, հայ ժողովրդից հեռացած մի այլասերված մի երևույթ է, որը խոսում է մեկ-մեկ բրտբրտածներով հայերեն, խառը չգիտեմ ինչ լեզվով, բարքերն էլ գիտեք, էլ եմ չերկարացնեմ, ես օրինակ ձանձրացել եմ նման խոսակցություններից, բայց դե կա, ցավալիորեն դա կա։ Եթե կա, մենք էլ պարտավոր ենք դրան անդրադառնալ։ Հիմա շարունակենք անդրադառնալը։ Դուք հիշում եք, պատերազմից հետո մեր կյանքը վերածեցին ինչ որ մարդիկ Հայաստանի գանձագողերը, իբրև թե նախագահներ, վարչապետներ, Հայաստանի ուրեմն պպզած խորհրդարանական պարլամենտականներ։ Դուք հիշում եք Սերժի խորհրդարանը, եթե չեք հիշում, ես կհիշեցնեմ ձեզ, առավոտ թերթին։ Ես հիշում եմ, երբ որ ուրեմն Սերժի առաջին խորհրդարանը գումարվեց, այնտեղ պպզած հայերեն բառ է դա, մարդկանց մի խումբ էին նկարել, որոնք սեմուշկա էին չրթում, մեկն էլ տակը գրել էր առավոտ թերթն էր, հիմա առավոտ ուրիշ երգ է երգում։ Գրել էր պպզածների խորհրդարանը։ Դու մենք տեսանք նաև դա հետո վերածեց մականունավորների, այսօր էլ մականունավորները Գյումրիում հաղթել է, շատ մի զարմացեք։ ինչ որ չափով հաղթել են, որտեղ երկիրը գողապետական կառուցվածքից եւ բովանդակությունից շատ չի հեռացել։ Հեղափոխությունը վերքը բացեց, բայց հեղափոխությունը վերքերը չկարողացավ կամ չուզեց լուծել։ Հիմա սրանից հետո ավելի կենտրոնանանք մեր հարցին։ Հիմա ինչ էր հարցը, ինչն էր բնորոշ պատերազմից հետո եղած վիճակը։ Ասեմ հետեւյալը, որ Արցախի պատերազմը 44 օրյա, որ մենք անվանում ենք, Ադրբեջանն անվանում է Ղարաբաղյան երկրորդ պատերազմ։ Հիմա 44 օրյա պատերազմը, նկատի ունեցեք, նախագծվել է, գծագրվել է, կառավարվել է Մոսկվայի կողմից, Լավրովի պլանով։ Եթե կա, կներեք, մեր մեջ որտեղ ասեմ, հա, Բուենոս Այրեսից, Սանտիագոյից Տոկիո, Կամչատկա, Սիկտիվկար, Խերսոն, որևէ մի ապուշ կա, որ չգիտի Լավրովը ով է եւ ով է նրա թիկունքում։ Հա, կա այդպիսի հարց, որ իրենց էշի տեղ են դնում եւ անընդհատ խոսում են թուրքական եւ այլ գործոնների մասին, Իսրայել եւ այլն, Զանզիվար, չգիտեմ էլ ինչ, կան Բուրկինա Ֆասո, իհարկե այդ բոլորը եղել է, բայց նախագիծը ռուսական է, իրականացնողը ռուսական ԿԳԲ-ն է, իր հայկական մասնաճյուղով, ինձ այդպես է թվում, եւ իսկական ռուսական մասով։ Դա երկու մասնաճյուղ ունի, այսօր ԿԳԲ որ ասում ենք, իմացեք, դա FSB-ն է, Ֆեդերալ Դաշնային ծառայությունը, որպես ԿԳԲ, եւ բանակային հետախուզությունը։ Հարցրեք հայ գեներալներին, հիմա սարսուռ են զգում երևի իրենց մոտ, իրենք, որովհետեւ կատարեցին ռուսական ռազմական հետախուզության առաջադրանքը ջախջախել հայկական բանակը, որի գեներալներն իրենք էին, եւ Հայաստանը տանել պարտության մի նպատակով՝ Արցախը Ադրբեջան վերադարձնելու համար որպես Ղարաբաղ։ Պուտին այդ մասին ասեց, եղել է, կա եւ մնում է Ադրբեջանի անբաժան մաս, չասեց այս սրիկան, որ ըստ Մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ի դաշնագրի, եւ այսպես ուրեմն մնացած այսպես, այսինքն հասկանում եք ոնց է, մնացած արդեն մանիպուլյացիաներն են, որի մասին ժամանակին, դա ես մոտավորապես հիշեմ, ասեմ ձեզ, 20 թվականի 9-ին էր համաձայնությունը հրադադարի, երևի 12-13-ին էր ռուս հայտնի մի գիտնական կա, Իգոր Պանարին, տեսեք, ես ոչխարների համար եմ ասում, ռուս, եւ թրքածին ռսաստրուկների, եւ թուրքի շների, եւ ռուսի քածերի։ Այս տերմիններն իրենց է, ես վերադարձնում եմ առատորեն։ Սրանք հակահայաստանն են, արմյաշկեկն են։ Ուրեմն Իգոր Պանարինը, որի կարող է եւ ասպիրանտներ եւ լրտեսներ պատրաստած կան, նա մի բան կլիպ ուներ, որտեղ հատուկ շնորհակալություն հայտնեց Ադրբեջանի հաղթանակի համար ռուսական FSB-ին կամ KGB-ին, այս որ հայտնի է ժողովրդի մեջ ֆեդերալ ծառայությանը եւ հատկապես ռազմական ԳՐՈՒ-ին կամ ռազմական գլխավոր հետախուզությանը Իգոր Պանարին հատուկ շնորհակալություն հայտնեց ուրեմն դրանց, ուրեմն երկու ռուսական, ոչ Ադրբեջանի, ոչ թուրքականի, ոչ հայկական եւ այլն։ Իհարկե հայկականը մենք հասկանում ենք Հադրութ, Ջրական եւ այլն, դուք հասկանում եք, սրանք այն հայ գեներալներն են, որոնք մեր երեխաների, մեր արյան հաշվին Պուտինի համապատասխան տեղը մտան, որից հետո ոչինչ չստացվեց։ Հետո սա գազը բաց թողեց, սրանք մի մասը հայտնվեց Բաքվի բանտերում։ Այսպես ուրեմն սա հայրենիքի դավաճանի ճակատագիրն է ռուսական ընթերցումով։ Հիմա եւ այսպես անընդհատ երկիրը դրվեց այդ օրվանից լարումի մեջ երկու նպատակով։ Ուրեմն Հայաստանում քաղաքական նոր իշխանություն էր ձևավորել, Հայաստանի նոր իշխանության շուրջ ձևավորվել էր նաև քաղաքական այլ ուրեմն խմբավորումներ, կուսակցություններ, վերածված խմբեր, ուրեմն որոնք Հայաստանի պետականության, անկախության եւ ինքնիշխանության կուրս էին վարում, որը Պուտինի համար մահացու էր։ Եւ ահա Պուտինյան Ռուսաստանը, ինչպես հերթական անգամ եղել է, ինչպես 1920 թվական Լենինյան Ռուսաստանը, որոշեցին Հայաստանում անկախությունը ոչնչացնել, օգտագործելով իրենց հզորությունը եւ իհարկե իրենց ռսաքածերին եւ քոցերին։ Միկոյան Անաստաս, Աշոտ Հովհաննիսյան, դա առաջի դեպքն է, Կնունյանց եւ այլն, իսկ այստեղ էս պարագայում հայ գեներալներ առաջի, երկրորդ, չորրորդ, վեցերորդ, այնքան էլ նախագահ կա, մարդ զալ է, ուրեմն եթե մարդու մատները կտրված լինեն, 10 դժվար է հաշվել Հայաստանում նախագահների թիվը Արցախի հետ միասին, ասում էր, հիշում եք, կարծեմ, ուրեմն էպոսի մեջ են խոսքը թիվ կա, թե Քաջ Նազարի, չէ, Քաջ Նազարի մեջ է, եւ դա իսկական է, ասում է թիվ կա աստղերին, թիվ չկա Քաջ Նազարի քաջագործություններին, եւ այս Քաջ Նազարները որոշել էին Հայաստանում պետական իշխանությունը տապալել, որը չստացվեց, եւ այսպես սկսվեց տակտիկայի եւ ստրատեգիայի փոփոխություն, Ռուսաստանը Հայաստանը դրեց պերմանենտ ճնշման տակ, ցույցեր, գործադուլներ, դասադուլներ իրեն գործակալական ցանցի կամ կամավոր ստրուկների միջոցով, մեկ ուրեմն պարտության էս ինչ պարագայով, մեկ էս ինչ հոդվածի պարագայով, կամ մեկ ոսկեպարով եւ էսպես երկը շարունակում է ռուսական, որի կանոնը հստակ էր եւ է։ Ուրեմն Հայաստանում չունենալ ոչինչ կայուն։ Կայունը բացառապես պետք է լինի անկայունությունը իր ստրուկների եւ հանցագործների, գանձագողերի, հատկապես ղեկավարությամբ։ Եւ ահա անցան ժամանակներ, ենթադրվում էր, որ Արցախից հայության սպանդի ձևով տեղահանությունը կամ փախուստի կազմակերպումը, որ արվեց ուրեմն Արցախի նոր եւ հին իշխանությունների կողմից, մասնավորապես հեղաշրջումից հետո եկած իշխանության կողմից, եւ այսպես նպատակն էր այդ հեղեղի միջոցով արցախայության տապալել Հայաստանում հերթական անգամ պետական իշխանությունը, դա էլ չստացվեց, դրա փոխարեն Ռուսաստանը անվերջ թաղվեց ուրեմն ուկրաինական մաֆիան ճահճի մեջ, եւ ես համոզված եմ, որ Ռուսաստանը ուկրաինական արյան բաղնիքներից դուրս է գալու ջախջախված, ոչնչացված, չորրորդական, 20-երրորդական, որպես մի պետություն, որը լինելու է ինչպես միջուկային խլան զենքի աղբանոց, այնպես էլ մարդկային բարոյականության եւ բանականության աղբանոց։ Ռուսաստանի ճակատագիրը սա է։ Բայց տարօրինակն այն է, որ Հայաստանում շարունակվում է եռանդով, ուրեմն մտածածին Ռուսաստանի կերպար խնկարկվել, սա էլ իհարկե, այսպես ասեմ, բարեկամներ, փարիսեցիականը, որտեղ Ռուսաստան խնկարկողների գրպաններում ամերիկյան դոլար է, հոգիների մեջ ուրեմն դեղահապը գերմանական, ուրեմն շիզոֆրենիայի դեղահապերն են, բայց պաշտամունքը ռուսական է։ Խերսոնում, Սիկտիվկարում եւ այլուր։ Շշմելու բան է, Ժորժ ջան, շշմեք ինչքան կարող եք։ Այ սա էսպես է։ Եւ էսպես հայրենիքի դեմ էսպես գործը գնում է։ Հիմա վերջում փաստարկը արեցին, տեսան ոչինչ չի ստացվում, եւ ահա Ղարաբաղյան կլանի պարագլուխների գլխավորությամբ Հայաստանում դժգոհության նոր ալիք են գեներացնում, եւ դա արցախահայերի հանդեպ իբրև թե Հայաստանի իշխանությունների անտարբերությունն է։ Եվ ինչ որ իրավունքների մասին խոսակցությունները, ճիշտ ասած, ինձ որևէ մեկը երբևէ չի կարող ասել, որ մեր ժողովրդի տարբեր հատվածների միջև երբևէ ջոգողություն է դրել, բայց ինձ համար անհասկանալի է արցախահայերի իրավունքների պաշտպանությունը Հայաստանի Հանրապետությունում։ Եթե քաղաքացիություն են ընդունել, ուրեմն մեր նման իրավունքներ ունեն, ինչ իրավունքի մասին կարող է լինել, ինչ տարբերություն արցախահայ է ծագումով, ծննդով, թե ախալքալակա, ջավախայ կամ լոռվա հայ է։ Մեկը կարող է բացատրել։ Մենակ այստեղ նաև հայվաններ կան Հայաստանի պետության դեմ կռվող նախիջևանահայերի կոնկրետ կան, ինչ տարբերություն էս ապուշների իրավունքների եւ ասենք մյուսների միջև։ Կարծում եմ Հայաստանը եւ նույնիսկ այսպես, ինչ տարբերություն հանրապետության եզդի ազգաբնակչության քաղաքացիների եւ մնացածների միջև չկա, այդպիսի բան չի կարող լինել, բայց արտոնյալ իրավունքներ իհարկե չեն կարող լինել։ Այս խոսքը այն մասին, որ արցախահայերը որպես քաղաքացիներ արտոնյալ իրավունքներ Հայաստանի Հանրապետություն չեն կարող ունենալ։ Սա ռասիզմ է, ռասիզմ է հօգուտ Արցախում ծնվածները, որ իրականում հնարավոր չէ։ Ուրեմն այստեղ ինչպես ռասիզմ կլիներ, եթե ջավախահայերը հիմա պահանջեին իրենց իրավունքները։ Խոսքը քաղաքացիների մասին է խոսքը, եւ այստեղ իմ մարտունեցի ընկերը կողքից նստած է եւ տարօրինակ նայում է, թե այս ընկերը ինչ է խոսում, ինչ իրավունք, ինչ է։ Բոլորս նույնն ենք բոլոր իրավունքները, որպես պետություն եւ քաղաքացի։ Հա, երկրորդ մաս ինձ համար անհասկանալի է նրանց իրավունքների պաշտպանությունը, ովքեր քաղաքացիություն չեն ընդունում։ Ինչ իրավունք ունեք, որ ուզում եք, կարող եք ասել։ Մտե այդ բացատրեք էլ, այդ դուրս եք եկել, ձեր իրավունքները որոնք են։ Ձեր իրավունքները ձեր ծննդավայրում էր։ Ձեր իրավունքը, սրբազան իրավունքը ծննդավայրը արյան գնով պաշտպանելն էր։ Պաշտպանել եք։ Հիմա կասեն 9 ամիս սովահար էինք եղել։ Ես խոսքը, իհարկե, այստեղ մանիպուլյացիա կա։ Խոսքը նրա մասին է, որ ուրեմն ձեզնից ոչ մեկը 9-րդ ամսի վերջին օրը, երբ որ երեխան ծնվում է, դա ուրեմն եթե շուտ է ծնվում, ընկերք է լինում, բայց եթե նորմալ է ծնվում, խոսքը դրա մասին չի կարող լինել, որովհետև երեխան ծնվել է, խոսքը ուրիշ բանի մասին է։ Երբ մենք, օրինակ, ես ասում եմ, իսկ կռվել եք ձեր հայրենիքի համար 9 ամիս առաջ դրանից։ Երբ շրջափակում էր, ձեն եք անել, հա։ անել եք, ուրեմն այստեղ ոչինչ չի եղել, եւ այստեղ կանգնել 9 ամիս հետո, իհարկե ուժասպառ մարդուց ինչ պահանջես, արդեն ինքնին նա հոգեբանորեն մշակված է։ Խոսքը մասին է, որ մենք ինքներս գիտեք բոլորս ձեզ շատ օգնել ենք, երեսով չենք տալիս, բայց եթե շարունակեք այսպես երեսով կտանք, շատ բաներ կասենք, ուրեմն եւ կպահանջենք նույնը ձեզնից մեր հանդեպ, բայց մենք այդպիսի բան չենք արել։ Ուրեմն հանրապետության ազգաբնակչություն 30 տարի զրկանքներով, հազար մի տառապանքով եւ ձեզ գումար, երեխա, ունեցվածք մատակարարելով, նույնիսկ ձեր աշխատավարձը իմանալով, որ ավելի բարձր է, քան Հայաստանի Հանրապետության քաղաքացու, բոլոր իրենց ազգային լուծը տարել են խոնարհումով, հասկանալով, թե դուք ինչ եք անում, ուղղակի վերջում բոլորը մանտրաժ են գա, ռուսերեն ասեմ, թե դուք ինչ եք արել, դուք բանակ չեք ստեղծել, պետություն չեք ստեղծել եւ ձեր փոքրիկ հայրենիքի համար չեք կռվել։ Ուրեմն այսպես, շատ բաներ պարզվում են, այլապես այսպիսի հանցագործությունների, դատական գործերի առատություն անհասկանալի է, հատկապես գեներալների շրջանակում։ Պարզվեց գեներալ էլ չեք ունեցել եւ հիմա հաստատվում է իմ այն պնդումը պատերազմից հետո, որ գլխի են գեր։ Ձեր գեներալները հացթուխներ են, կոշկակարներ են, որկրամորներ են եւ մի մասը ոճրագործներ, որտեղ ոճրագործություններ են արել։ Իհարկե սա բանակի մասին չի խոսում, սա խոսում ուրիշ բանի մասին։ Իմ խոսքի մեջ էլ թշնամանք չորոնեք, որտեղ թշնամանք չկա, չէր կարող լինել, բայց սրանք պիտի ասեմ ձեզ։ Հիմա ինչ եք ուզում, փողոցները լցվել եք, ինչ եք ուզում։ Ես առաջարկում եմ ձեզ, ձեր մեջ ստեղծել մի խումբ, եթե ձեր հարցեր ունեք, ես կառավարության լիազորը չեմ, հանդիպեք կառավարության անդամների հետ, բացատրություններ իրար տվեք, մենակ մի պահանջեք, ընդհանրապես ասեմ, ինձ հետ դուր չի գալիս, ասեմ, եւ մերժում եմ, ժխտում եմ, ես սա Հայաստանի Հանրապետության իրական քաղաքացիներն են դիմել, մի հանդուրժեք, որ այս Ղարաբաղցի կոչվածը մուննաթով եւ պահանջներով, մի մուննաթով դիմում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Ասեմ ինչու, որովհետեւ պետությունը հեղինակություն ունի, անկախ ում պետությունն է, եւ պետության հեղինակությունը սրբազան է։ Դուք այդպիսի մուննաթով կարող եք միայն դիմել երկու մարդու։ Մեկ Պուտինին, մյուսը Ալիևին։ Կարող եք, ռիսկ ունեք, դիմեք, այլապես սսկվեք, տեղներդ վեր ընկեք։ Դուք կարող եք միայն Հայաստանի Հանրապետության կառավարությանը խնդրել, ես հաստատ գիտեմ, որ ես դա ասում եմ իմ նաև փորձառությունից։ Յուրաքանչյուրը պատրաստ է ձեզ ուրեմն ընդառաջել, լսել։ Իհարկե, եթե մեջները Ղարաբաղցի չկա, որովհետև եթե կա, հաստատ իմացեք, նա կռիվ ուզում սարքել եւ կարող է պատկեր առաջացնել։ Հայաստանի իշխանություններում չկան մարդիկ, որոնց ես ճանաչում եմ, որոնք ձեզնից ավելի ձեր վիշտը չկիսեն, բայց նրանք պետական որպես պաշտոնյաներ եւ հայ մարդիկ մենակ ձեզ համար չեն պատասխանատու, որ դուք քաղաքացի էլ չեք եւ այդ իրավունքներն էլ հասկանալի չի։ Խոսքը իսկ քաղաքացի մասին հասկանալի ինչ իրավունքներ եք ուզում, ինչ իրավունքի մասին է խոսքը։ Ասեք, մենք էլ հասկանանք, գուցե մենք էլ կհասկանանք, որևէ խնդիր չկա։ Հիմա ուրեմն սա ձեր Ղարաբաղը կործանած Ղարաբաղյան կլանը Զորի Բալայանի գաղափարական կառավարումով ոչ միայն երկրի կողոպուտն է հանրապետության կազմակերպել, այլ նաև տոկոսային հարաբերակցություն նայեք։ Եթե դուք պետական պաշտոնյաների յուղոտ թեքոտ տեղերը, պաշտոնները տեսնեք, տեսնեք գիտության մեջ, տեսնեք կրթության մեջ, հատկապես բարձրագույն, դուք կտեսնեք, որ դուք ահռելի տոկոսային առավելություն եք ունեցել։ Մի ժամանակ ուրեմն բուհերի, գրեթե բոլոր բուհերի ռեկտորները ղարաբաղյան ծագում ունեին, այդքան շատ եք խելոք։ Ակադեմիան նայեք, քանի ակադեմիկոս կա Ղարաբաղից, նույնիսկ գյուղեր կան, որոնք 4-5 ակադեմիկոս ունեն։ Այդ գյուղերը ակադեմիկոսներ են արտադրել, հա։ Իսկ ինչու այդպես։ Որովհետև թայֆայական է, որովհետև ազնիվ չի, որովհետև դուք ջոգել եք, ուրիշները չեն ջոգել։ Նույնիսկ ձեներ չեն հանել, իմանալով, ասել են ոչինչ, բան չկա։ Այդ մարդիկ կռվում են, բայց պարզվեց դուք կռիվ եք տալիս Հայաստանի Հանրապետության դեմ Ռուսաստանի համար։ Ուրեմն այստեղ էլ կործանվել եք Ռուսաստանի հետ միասին։ Բայց իմ առաջարկն է, որ ինչպես ասում են, հայ ժողովուրդն է ասում, ամեն մի սխալից հետ կանգնելն էլ կեսից էլի առավելություն է, էլի մեծ նվաճում է։ Առաջարկում եմ վերադառնալ մեծ նվաճման ճանապարհն է։ Հիմա եւ դե, հիմա արցախահայերին եմ ասում, որտեղ Ղարաբաղյան կլանից ոչ հույս կա, ոչ ես հավատում եմ, ոչ էլ գիտեմ, որ կանեն։ Մանավանդ եթե անեն, սրանց Կրեմլը կոչնչացնի ճիճվի նման։ Ինչպես որ ճիճվի նման բանից, ուրեմն Ասկերանի զորամասից, խաղաղապահ զորամասից, ուրեմն հանեցին եւ ձեր առաջնորդներին, որոնցից հեչ բողոք չունեք, Բակո Մակոներին հանձնեցին Բաքու։ Այս նույն ձևով ճիճուի նման ոչնչացնել եք, որովհետև դուք Հայաստանում Ղարաբաղյան կլանի մասին է խոսքը, չեք կարող պետական իշխանություն տապալել, ուրեմն Ռուսաստանը ձեր կատաղի թշնամին է, ձեզ ամենավերջին հետին սիլնքորի նման օգտագործում է Հայաստանի պետության դեմ, սա պիտի ասվի։ Բայց հիմա արցախահայության մասին է խոսքը։ Այս սիրելիներ, դուք եթե սրանց խելքին եք ընկել, ես որ իրավունքներ ասեցի, բողոք ունեք տեղական իշխանության մարմիններին դիմեք, կա, հնարավոր է, մենք էլ շատ բողոք ունենք։ Ուրեմն շատ-շատ իսկապես, օրինակ իմ համակարգում, ես իշքան հիշում եմ, մանկավարժականում դոցենտի աշխատավարձը 200-250 հազար դրամ է, ընդամենը իր գիտության վաստակ այդ բոլոր դրած։ Եթե դրանք ավելի շատ բողոքավոր են, քան դուք, բայց տեսնում եք հասկանալով երկրի վիճակը ինչ է կատարվում եւ ձեզ են նորից բան անում։ Հիմա հասարակ շարքային, մեր նման շարքային արցախային մեր ուրեմն քաղաքացիներին կամ հայրենակիցներին ինչ եմ ասում, մի թշնամացեք ձեր միջավայրի հետ, այստեղ ձեր նման հայեր են ապրում, որոնք ձեր բեռը ձեզնից շատ են տարել, ասեմ ինչու։ Դուք եթե բնակչության ազգաթվով մի հատ հաշվեք, տեսեք 1000 բնակչի հաշվով արցախահայերի մեջ է զինվորների կորուստները շատ, թե Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության զինվորների, եւ ովքեր որտեղ են ծառայել։ Նայեք, կարող եք, ես դա Մատաղիսում, որտեղ է եղել, Հորադիզ եւ այն այդ ուղղություններում, նա ցույց տվեք, զորամասերում Հայաստանի Հանրապետության հայեր են շատ ծառայել, թե Արցախի Հանրապետության հայեր։ Այս բոլորը բլեֆ չանեք եւ բան չանեք, իմ առաջարկն է։ Դուք ձեր հարևանները եւ միջավայրի հետ մի թշնամացեք, որտեղ դուք Հայաստանի Հանրապետության ժողովրդի համբերությունը հանում եք եւ մարդիկ մոտենում, ասում են, չեն հասկանում ինչ է կատարվում։ Սրանք մեզնից ինչ են ուզում։ Էլի տանք, ինչ տանք, երեխա տվինք, փող տվինք, կյանք տվինք, երկիր տվինք, աղքատ մնացինք, էլ ինչ տանք, ինչ եք ուզում։ Եւ նայեցեք, դա մի օր կարող է սոցիալական բունտի վերածվել եւ այն ժամանակ այդ Ղարաբաղյան կլանը կջնջխվի, ձեզ հետ էլ վատ կլինեն։ Դուք ուզում եք, որ ձեր հարևանները ձեզ հետ վատ վերաբերվեն։ Սա ինչի նման է, ինչ եք ուզում ասեք։ Հիմա ասում են, ուրեմն համաձայն չեք, ես էլ համաձայն չեմ, իսկապես։ Ասեմ ինչու կհիշեցնեմ։ Ես ձեզ հիշեցնեմ, որ ես էլ այն քաղաքական քաղաքագիտության այն մասնագետն եմ եղել, որը 2010 թվերից հետո որոնեց, գտավ եւ այլն եւ այլն առաջադրեց Քուր Արաքսյան Հայաստանի կոնցեպտը։ Այս մի անասունների մի թիմ կա, այս է Լևոն Տեր-Պետրոսյանի, այն բևեռացումների այդ միջավայրից, որ կվայրահաչեն մի քիչ հետո։ Ասեմ հետեւյալը, երբ ասում էի, որ այս դիրքերն այսպես պահել հնարավոր չէ, որ մենք կջախջախվենք, եթե առաջ չշարժվենք առաջին դեպի Եվլախ կամ Սաբիրաբադի ուղղությամբ։ Ես այդ խոսակցությունը միջայլոց այսօր երկրորդ անգամ եմ ասում, ունեցել եմ 2000 ուրեմն 20 թվականի հունիսին կամ հուլիսին Մատաղիս բանի ուրեմն Եղնիկների զորամասում Քյող կոչված գնդապետի հետ։ Դրան էլ հիմա գեներալ են ասում, դա գեներալ չի։ Այնը չի լինում հայտարարում, թե եղբայր ես գեներալ չեմ, գնդապետ եմ։ Երբ մարշալ որ ասեն, էլի ձեն չի անի, որտեղ ուրեմն ես իրեն ասել եմ, այս դիրքերը ոնց եք պահելու եւ նման բաներ, ինչու Քուր Արաքսի մասին չեք մտածում, որտեղ ստրատեգիական իմաստով այս դիրքերը պահել հնարավոր չի։ Այն ժամանակ չէիք լսում, հիմա էլ ասում եմ ձեզ, իմ մասով եմ ասում, իմ մասով եմ ասում, այս վիճակով պատերազմի մեջ մտնել հնարավոր չի, մենք կջախջախվենք որպես պետություն, դուք էլ էր փախնելու, գուցե Ստավրապոլ կգնաք, բայց մենք Հայաստանի ազգաբնակչություն տեղ չունի գնալու, դուք ինչ եք ուզում, այս պետությունն եք ուզում ոչնչանա, որովհետև այդպես է ուզում Վալոտը։ Ուրեմն Վալոտի ուզածն էլ էսպես է, ես դրա համար տերմինել եմ տեսել, տեսել եմ մեր ժողովրդի մեջ, ուրեմն արմիաշկեք ես կա մի շերտ կա, որոնց ես անվանում եմ Վալոտի բջեր, հասկանում եք Վալոտի բջերն ովքեր են։ Հիմա ինչ եք ուզում։ Ես դրա համար առաջարկում եմ մեր նման հայ մարդկանց, ուրեմն նորմալ ձեր հարևանների հետ վատ մի եղեք, նրանք կարող են մի օր ձեզ, այսպես ասած, հակադրվեն ձեր պես, այն խնձորի պատմություն սարքեն ձեր գլխին եւ Շուշիի պատմություն ինչ որ սարքել եք դուք ժամանակին կամ ձեր միջավայրից սարքել են, իհարկե բոլորը չեք սարքել, հա, ժողովրդի բան, հայ զինվորին, որոնք ձեր համար կռվում էին, ապրում եւ այլն, այն ժամանակ ինչ եք անելու, դուք կարող եք մտածել, բա որ նրանք լծվեն օպերայի թատրոն եւ ցույց անեն ձեր դեմ, ինչ եք անելու։ Դրա համար ուրեմն ունեմ նաև առաջարկ, ժողովուրդ ջան, դիմեք ձեր իշխանություններին, դուք ունեցել եք նախագահներ դյուժինով, ասում են Ռոման Բաղդասարյանն ասում է, ամեն նախագահ 4 հատ կնիկ է ունեցել, մեկը անօրինական, մի 5-6 հատ էլ ուրիշ, որոնք էլ պաշտոնյաներ են եւ այլն։ Ուրեմն սրանցից ձերբազատվեք եւ սրանց պարտադրեք, նախատաներն են, ձերն ու ծերն են։ Ես ասեմ, կաղնեք նաև Հայաստանի ազգային հարստության հիմնական մասը Ղարաբաղյան կլանի գրբանում է։ Հասկանում եք, ինչ չեք հավատում, մի հատ Զորի Բալայանին բզեք, ովքեր են Հայաստանի հարուստները։ Այդ դրանց ձեր հարազատներն են, գուցե բարեկամ եք նաև, ասեք Արցախահայության օգնության ֆոնդ ստեղծեք, թող փող դնեն միլիարդներ եւ ինչ որ պետությունը չի կարող անել կամ չունի հնարավորություն, թող իրենք տան այդ փողերը, ոչ թե ձեզ ոտի տակ, քամակի տակ կրակ վառեն, իշխանության դեմ հանեն, որ ինչ անեք, դուք պատկերացնում եք դրա հետևանքները։ Հիմա այսքան է, ես չեմ ուզում, ուղղակի մենք զրուցում ենք, հաշվեք այս անգամ, որովհետեւ սա տհաճ խոսակցություն է, տհաճ բան է եւ այլն։ Հիմա ասեմ հետեւել, ինչ որ դժգոհ եք այս վիճակից, իհարկե մեղադրում եք սրան նրան։ Ես ասեմ, որ Հայաստանի կառավարությունը մեղավոր չէ, այլ մեղավորը, որ դուք այս օրին եք, Ղարաբաղյան կլանն է։ Հիշեցնեմ գեներալին, Սամվել Բաբայանը Ստեփանակերտի հրապարակում կանգնած, ձեզ ինչ էր ասում, եկեք, ասում էր, հարցի լուծման ձևեր կան եւ ես պատրաստ եմ ձեզ, ինքն էր ասում, ծառայելու։ Եթե չեք գալիս, ասում էր, ինձ թիկունք կանգնեք, դուք չկանգնեցիք, դուք կանգնեցիք ձեր Բակոների, ձեր Ռոբեների, ձեր Սերժերի թիկունք եւ տապալվեցիք։ Ինչ էր ասում Սամվելը։ Ասում էր, բոմժ եք դառնալու, եթե ինչ չեք լսելու, Ադրբեջանի հետ երկխոսություն է պետք, ասում էր, չէ, դուք հայրենիք չունեք, ձեզ վաճառել են։ Սամվել Բաբայանը չէր ասում, դուք Սամվել Բաբայանին լսել եք, որ ասում եք ինչու էսպես եղավ։ Ասում էր մարդը, չէ, ուրեմն էս էլ էս կան, չերկարացնենք։ Ուրեմն դրա համար ես այսպես ասեմ, մեր ափսոսում եմ մեր ժողովրդի այն հատվածին, որը կլանի հետ զոհն է կլանի, ոչ թե կլանի մաս է, որոնց օգտագործում էին Արցախում, որոնց օգտագործում են հիմա, կարծում եմ դուք կսթափվեք եւ մի գնացեք, այդ միտինգներով ինչ եք լուծելու։ Հայաստանի Հանրապետությունը ինչ գումարներ ունի, դուք չգիտեք, որ դուք չեք մասնակցել, ոնք են կողոպուտին մասնակցել, այս պետության, ես չեմ մասնակցել։ Այդ ինչ ունի, որ ձեզ չի տալիս, մանավանդ փոխվարչապետը, դուք հիշում եք, երկու օր առաջ, թե մի օր առաջ հրապարակեց այն գումարների թվերը, որոնց մասին չէր էլ խոսվում։ Ուրեմն դրանից հետո դուք ձեր կլանի պարագլուխներին ասեք, թող փող դնեն, ձեզ պահեն, օգնեն, ինչու պահեն, իրենք պարտավոր են։ Ուրեմն այս հարցը այսպես կարող է լուծվել։ Իսկ ես ուրիշ բան ասեմ, ուրեմն մենակ դուք չեք։ Ուրեմն կան նաև Լոռվա հայեր, կան Աշոցքի հայեր, Շիրակի գոտու հայեր, այսպես լիքը էլի, որոնք նաև իրավունքներ ունեն եւ դրանց իրավունքն է եւ կառավարությունից պահանջն է։ Պետությունը շատ արագ վերականգնել, պետականությունը այն ծանր վիճակից դուրս գալ եւ բանակը վերազինել։ Այն պահանջնել է։ Ես ամեն ինչից բարձր պահանջս է ինձ կուսակցություն որպես անհատ որպես, ուրեմն բանակի վերականգնումը, բանակի վերականգնում ախրելի գումարներ է պետք, այսինքն ձեզ դրդում են, որ դուք պարտադրեք իշխանություններին այն սուղ միջոցները, որոնցով նա բանակ է վերականգնում, ուրեմն այդ սուղ միջոցները ձեզ տա, դու համաձայն եք դրան, դուք համաձայն եք, մենք համաձայն չենք, բանակը պետք է վերականգնվի, այլապես շարունակվելու է ձեր, ուրեմն Ղարաբաղյան կլանի հարազատ եղբայրների ուրեմն պահանջը Պուտինի եւ Ալիևի։ Սրանք իմացեք միասին են գործում ձեր դեմ։ Ուրեմն վերեք այս հարցը փակենք եւ խոսակցություններ ամոթել է։ Ինչ միտինգ էլ ինչ եք։ Եւ հետո ինչ եք վարկաբեկում իշխանության տարբեր մարդկանց, հա? Հայաստանի Հանրապետության իշխանությունները ուրեմն ձևավորվել են ընտրության արդյունքով եւ դուք ամեն մի քոսոտ չի կարող ելնել հայ ժողովրդի անունից խոսել եւ վարկաբեկել իշխանությունը։ Հայ ժողովրդին գրագետ է, դու ես գրագետ, այ ապուշ, մի կնիկ կա, բան է, դրանց ֆռստում են այդ ինչ որ կայքեջ կա, ցերիշն է, թրքիշների բան է, Հայաստանի Հանրապետության էս ինչ պաշտոնյան գրագետ չի, դու ես գրագետը։ Էշի մեկը, կին է, չես էլ ամաչում։ Գնա տունդ վեր ընկի, պահանջում ես, դու ինչ ես պահանջում, անձնագիրեր չունես։ Էդ դուք չէիք մի մասով անձնագրերը կապույտ, ուրեմն վառում, ճղում, շպրտում։ Հասկանում եք ոնց է, թե իհարկե սրա մասին խոսակցություն չէր լինի, եթե դուք այս բոլորը չանեիք, քանի որ արել եք, ուրեմն ստանալու եք։ Իմացեք, դրա համար, ինչպես ասում են, տարածված խոսք է, հանգիստ նստեք տեղներդ եւ հետեւյալը։ Իհարկե տրված փողը երևի քիչ է։ Ես ասեցի, դուք գիտեք, ես քանի որպես պրոֆեսոր քանի հազար աշխատավարձ եմ ստանում եւ այլն։ Դուք տեղյակ եք եւ քանի ձեր այդ պորոտախոս այդ ապուշ վերլուծաբանների գումար եք հանեք, դրանց ծնողներին այդ գումար եք հանեք, դրանց թվից շատ գիրք ու հոդված եմ գրել։ Եվ դուք չեք կարող ինձ մեղադրել, որ ես ուրեմն այդ հոդվածներն ու գրքերը մեջը բան չկա։ Այդ մեջը գնահատվել է մրցույթներում միջազգային եւ նաեւ պետության Սիրիայի նախկին իշխանության կոնկրետ գնահատականով, բայց ուրեմն տեսեք հարցը ինչ է։ Հիմա դա գլուխ գովելու համար չի ներկայանալու։ Ուրեմն սրանց էլ ասեք, որ հայվաններ, այդքան վերլուծեցիք, 30 տարի Ղարաբաղի իրավիճակը վերլուծեցիք, Ղարաբաղը բերիք հասցրեցիք անդունդի մեջ, գենոցիդի առաջ կանգնեցրիք ժողովրդին։ Հերիք է լռեք, այդ բան գիտեիք էլ ինչ էիք հասնում այդտեղ։ Հասկանում եք, տապալվածները հիմա էլ եկել են մեզ է խելք սովորեցնում ինչպես կառավարենք մեր պետությունը։ Ուրեմն դա էլ, ուրեմն մի քիչ համեստ լինել է պետք, եւ կա վերջինը, որ ես ուզում եմ ասել, նորից կրկնելով, որ իմ ասածի մեջ զայրույթ կա, թշնամանք չկա, չի էլ կարող լինել, բայց կա Ղարաբաղյան կլանի հանդեպ իսկական, ես էլ կուզեի բոլորը թշնամանայիք եւ ոխ ունենայիք այս ողորմելի գանձագողերի ռսաթրքական թուրքական շների հանդեպ, որովհետեւ սրանք են այս, ուրեմն ես ասեմ մի տերմին, հա, ինձ համար շատ ավելի լավ է, որ սրանք լինեին Ռուսաստանի KGB-ի հայ գործակալները, լինեին ավելի լավ կլիներ թուրքի շուն, քան թե KGB-շնիկ ռուսական, որոնք մեր երկիր քանդում են, ահա թուրքի շները ովքեր են, հասկանում եք ոնց է, այս թուրքի շներն են, որ Պուտինի համար երկիր են ուզում կործանել, կործանվող Ռուսաստանի ուրեմն զուգընթաց։ Հիմա առաջարկս է նաև մարզերը, ես գիտեք, որ դա գաղտնիք չեմ ասում, երևի 5 տարուց ավելի իմ ընկերներով ուրեմն Հայաստանի բոլոր մարզերը, գրեթե բոլոր բնակավայրերը տարբեր խնդիրներով լինում, տեսնում եմ։ Սյունիքը դատարկ է, գնացեք այնտեղ։ Մենք մեր բնակարանները չենք տա ձեզ, որ դուք այդ բնակարաններում ապրեք։ Երևանում ես կառավարության եթե ղեկավար լինեի, այլևս շինարարությունը բացարձակապես կդադարեցնեի։ Կարող է որոշել եք ամբողջ Հայաստանը մի հատ քաղաք պիտի դարձնեք, հա։ Հասկանում եք ոնց է, որ այդ թաղամաս, ոչ մի թաղամաս, կրթական ցենզը ես տեսնում եմ նաև, առանձնապես մի մեծ կրթական ցենզը չունեք, եւ ձեր պայմաններն էլ այն չէ, որ Ստեփանակերտն էլ գիսա քաղաք էր, գիսա գյուղ էր, չեք կարող, հա, գյուղում ապրել։ Գնացեք, որտեղ աղետալի վիճակ առաջացել է նաև ձեր մեղքով, ձեր իշխանություններին հանդուրժելով եւ նրանց հետ միտինգ ցույց անելով, քանի որ այդպես է, գնացեք Սյունիք ապրեք, չեք ուզում Լոռի գնացեք, ահռելի գեղեցիկ հրաշալի տեղեր կան, Շիրակի գոտու սառնամանիքային գոտի Վարդանիկի մոտ գնացեք, բայց ոչ Լեննական գնաք ապրեք, այդ քաղաքները գերհագեցած են, այ Աշոցքը գնացեք, մարդ չկա, բա ինչ եք ուզում, ինչ անեն, Աշոց բաները գնան, հա, ինչ եք առաջ, Աբովյանի ազգաբնակչությունը քաղաքը թողի գնա Աշոցք, դուք էլ մտնեք Աբովյանի քաղաք, այ քեզ բան։ Ուրեմն եղած վիճակում պիտի հարմարվեք, մենք էլ պիտի հարմարվենք եւ պիտի օգնենք, բայց ամեն ինչ պիտի լինի բանականության շրջանակներում։ Եվ մենք այս պարագայում չենք կարող հետևել ձեր բանդաների, Ղարաբաղյան կլանի բանդաների, ուրեմն տրամաբանության, որովհետև ձեզ եւ մեր երկիրը կանգնեցրին աղետի առաջ։ Հիմա էլ Պուտինն ասել է իշխանությունը պիտի տապալեք, այս ապուշները չեն կարողանում, իհարկե գիտեմ ինչի չեն կարողանում, սարսափ ունեն անասնական, ինչու։ Պուտինը դրանց Բաքու է ուղարկել ու պերետաչի տանեն բակոներին, որոնք պետությունը թղթով թամասելով հանձնեցին ուրեմն Ալիևներին։ Բոլորը դաժան բան է։ Գնացեք ապրեք, բնակեցրեք, ով է ձեզ բան ասում։ Մարդիկ սիրով կընդունեն, ես տեսել եմ, ուրեմն Շահնազար գյուղներ, ինչպես է կոչվում հիմա, չեմ հիշում, բանի, Տաշիրի ամենամեծ գյուղն է Հայաստանի, կարծեմ, թե քանի ընտանիքի մարդիկ ես գնացել եմ, դե սիրով էին Արցախից տեղափոխված մարդկանց ընդունել, տրամադրել եւ աշխատանքի առաջարկներ արել։ Մեր նման պիտի աշխատեք, հասկանում եք, որտեղ Երևանի փողոցներում դուք ոչինչ չեք կարող անել, ոչ մի բան էլ չի ազդելու։ Հիմա մի բան էլ ասեմ։ Իսկ իհարկե ես ենթադրում եմ, որ ձեր մեջ այդուհանդերձ կլինեն անհնազանդներ, լավ, հրաշալի է։ Արցախյան, ուրեմն Ղարաբաղի կլանն ունի ահռելի գումարներ, իրենք Արցախի բանակում չեն ծառայել, իրենց զավակները չեն ծառայել, չեն էլ երևի այն ծնվելիք լակոտներն էլ չեն ծառայել իրենց հաշվով։ Մենք կլնենք խորհրդարանում, կտեսնենք կծառայեք թե չէ, վազելով կծառայեք բանակում, որտեղ պատիվ է դա Հայաստանի բանակում ծառայել։ Հիմա ինչ եմ առաջարկում, համաձայն չեք այդ բոլորին, որ Հայաստանը գնա խաղաղության գործընթացի, ուրեմն ստեղծեք պարտիզանական, ֆիդայական խմբեր եւ գնացեք, վերադարձեք անտառներ, ձորեր, կիրճեր, Հադրութ, ուրեմն կարող եք Մարտակերտ, որտեղ ուզեք, ուրեմն հենց եղնիկների միջև գիտեք այդ տեղերը, գնացեք եւ պարտիզանական կռիվ սկսեք ձեր հայրենիքի համար, կարող եք գանձակիչներ, գիրովաբացիներդ, եւ այսպես ես ձեզ առաջարկում եմ Երևանի փողոցներում, ուրեմն բանը ասֆալտը քրտնեցնելու փոխարեն գնալ եւ սկսել պարտիզանական կռիվ Արցախի ազատագրության համար ադրբեջանական իշխանություններից։ Եւ ձեզ հաջողություն, մենք փողեր կհավաքենք, կարող է եւ ինչ-որ մարդիկ էլ կգան, գումարեր հաստատ կուղարկենք, բայց դուք պիտի գնաք։ Դուք այնտեղ կարող եք հաջողություն ունենալ եւ իսկապես 5000-ամյա Մաշտոցի հայրենիքը կամ Համարասը եւ այլն, դուք թողել եկել եք, փախել եք, ճողոպրել եք Ալիևի դիմացից, Ղարաբաղյան կլանի մասին է խոսքը։ Ալիևը քացով ձեզ շանսատակ է արել։ Դուք այստեղ վնգստում եք Հայաստանի պետության դեմ եւ Հայաստանի հայկական միջավայրին, որի իրավունքը չունեք։ Եւ չփորձեք, ես վերջինն ասեմ, հանկարծ չփորձեք Թալիբանի դեր խաղաք եւ Հայաստանի Հանրապետությունը փորձեք վերածել մարդասպանության, տերորի, ահաբեկչության վիճակի։ Հասկանալի է, որ այս բոլորի տակը դա նկատի ունեք։ Ուրեմն չեք հաջողելու։ Հասկանում եք ոնց է։ Եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը, մյուսներին իրավամարմններին ես կոչ եմ անում, կուսակցության անունից նաեւ պահանջում եմ, սրանց ուշադիր հետևեք, սրանք որպես իրենց կաշին փրկեն Պուտինի պատժից, այս բանի, ուրեմն այսպես վալոտի բջջերի, սրանք երկիրը կարող են ամեն ինչ տանել։ Ուշադիր եղեք, եթե եղավ որևէ բան, պատասխանատուն Ղարաբաղյան կլանն է եւ ինքն է անողը։ Իրենք դրան սովոր են, բայց եթե անելու եք տերրոր, կարող եք Ադրբեջան տեղափոխվել եւ անեք։ Հաջողություն ձեզ եւ որևէ խնդիր չկա։ Հիշեցնեմ մեծ հայի խոսակցությունը, որ կարծում եմ այս կլանները նկատի ուներ, երբ ասաց. «Դոր այ ողորմելի ոչնչություններ, մաֆիա եք ուզում խաղալ, գնացեք ուրիշ երկիր խաղացեք, Հայաստանում եք խաղալու, այ հայվաններ»։ Առաջարկս է պարտիզանական կռիվ սկսել Ադրբեջանի դեմ Արցախի լեռներում, անառիկ լեռներում։ Ցտեսություն ձեզ, արցախահայերին է, դուք ձեր միջավայրում, ձեր բարեկամների, խնամիների, բարձ հայերի հետ մի, այսինքն ձեզ հետ եղբայր, քույր եղած ժողովրդի հետ գործ չունեք։ Դուք թշնամացեք Ղարաբաղի կլանի դեմ, եթե կարող եք, եւ Զորի Բալայանի գաղափարախոսության վրա թքեք։ Այս բոլորի հիմքը նրա թունավոր գաղափարախոսությունը չէ, պիտի գրավել Երևանը, հետո նոր Բաքուն։ Ոչ Բաքուն կարողացավ գրավել, արդյունքը ինչ եղավ, ընկերները հայտնվեցին այնտեղ, իսկ Երևան գրավել, թուրքը չի գրավել, դուք ոնց կարող եք գրավել։ Ցտեսություն ձեզ, բարի գիշեր։